Ծերերի պսակը և որդիների պարծանքը։ Թոռներն իսկական ուրախություն են իրենց տատիկի ու պապիկի համար, հատկապես նրանց ծերության օրերին։ Տատի ու պապի սերն իրենց թոռների հանդեպ յուրահատուկ է։ Թոռների վերաբերմունքը ևս առանձնահատուկ ու նրբանկատ է տատիկի ու պապիկի հանդեպ, վերջիններիս կողմից ցուցաբերած սիրո շնորհիվ։ Ծերերի պսակն իրենց թոռներն են։ Սա նշանակում է, որ ծերության տարիքում նրանք վայելում են իրենց երիտասարդության տարիների սերմանած սերմի պտուղները, եթե իհարկե այն խնամեն աստվածահաճո ու առաքինի կերպով։ Որքան ուրախալի է, երբ այդ պտուղներն արդարացնում են իրենց սպասումները, երբ ծերերին երանի են տալիս իրենց թոռների համար։ Դա նրանց համար լավագույն պարգևն է և բարձրյալ Աստծուն ուղղված օրհնանքի առիթ։ Ծերերի պսակը թոռներն են, իսկ որդիների պարծանքը իրենց հայրերը, գրված է Առակաց գրքում։ Սիրելի ունկնդիր, ինչպես թոռներն են ծերերի պսակը, այնպես էլ որդիներն են իրենց հայրերի պարծանքը։ Նկատած կլինեք, թե ինչպես են որդիները, հատկապես մանուկ հասակում, հիանում և պարծենում իրենց հայրերով։ Շատ կարևոր է, որպեսզի հայրերն իրենց զավակների համար լինեն ճշմարիտ և առաքինի մարդու օրինակ, առաջնորդվելով Աստծու խորհուրդներով և սկզբունքներով։ Եվ այստեղ տեղին է հիշել ցանելու և հնձելու սերունդի սկզբունքը. ինչ ցանես, այն էլ կհնձես։ Եթե ցանենք բարեպաշտ և աստվածավախ սերմեր, ապա անշուշտ կհնձենք բարին և առաքինին, իսկ հակառակը սերմանողը կքաղի ցավ ու տառապանք։